Կնդունելով ազգային ժողովի կանոնակարգ համանդրական օրենքի 98-րդ եւ 123-րդ հոդվածները, ինչպես նաեւ 26-10-րդ տամիս 2021 թվականի Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նիստում, Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության շփման գծում տիրող իրավիճակը եւ սահմանազատման խնդիրները հրատապ թեմայով քննարկման արդյունքները, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը դատապարտում է Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից ահաբեկչական խմբավորումների եւ վարսկաների ներգրավմամբ 2020 թվականի սեպտեմբերի 27-ից Արցախի Հանրապետության դեմ սանձազերծված լայնամասշտաբ զինված ագրեսիան, Ադրբեջանի կողմից ռազմական գործողությունների նաեւ դադարեցումից հետո գերեվարված պատանդարված անձանց նկատմամբ արձանագրվող միջազգային իրավունքի կոկտագույն խախտումները, պատերազմական հանցագործություն համարվող գործողությունները, Ադրբեջանի կողմից Արցախի Հանրապետության տարածքների բռնազավթումը, Ադրբեջանի Հանրապետության զինված ուժերի կողմից Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքների ներխուժումը, շարունակաբար ուժի գործադրումը կամ այն գործադրելու իրավական սպառնալիքները, Ադրբեջանի ռազմաքաղական եւ հանրային շրջանակների կողմից հայատյացության չդադարող ռետորաբանությունը, միջազգային հանրության միակողմանի եւ խեղաթյուրված տեղեկատվության ներկայացումը արձանագրում է, որ Ադրբեջանի կողմից վերը նշված հանցագործությունները շարունակվում են ուղեկցվելով Հայաստանի ու Արցախի տարածքների նկատմամբ հավակնություններով, սահմանների որոշումը սահմանակից պետությունների բացառիկ իրավացության ոլորտն է եւ որ սահմանները որոշում են սահմանակից պետությունների միջև միջազգային իրավունքի հիման վրա համաձայնության միջոցով միավորված ազգերի կազմակերպության միջազգային պայմանագրերի իրավունքի մասին 1969 թվականի Վիեննայի կոնվենցիայի համաձայն, ըստ որի ի թիվս այլ դեպքերի առոչինչ է ուժի սպառնալիքի կամ այն կիրառելու միջոցով ցանկացած միջազգային համաձայնություն։ Արցախի ժողովրդի իր պատմական տարածքում ինքնորոշման իրավունքի երաշխավորված իրացումը եւ Արցախի բռնազավթված տարածքների դեօկուպացիան տարածաշրջանում խաղաղության հաստատման գլխավոր նախապայմանն է ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափով։ Առաջնորդվում եմ Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ, որի համաձայն Հայաստանի Հանրապետության տարածքի փոփոխությանը վերաբերող հարցերը լուծվում են բացառապես հանրաքվեի միջոցով, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության Գերագույն խորհրդի 1992 թվականի հուլիսի 8-ի որոշմամբ, ըստ որի Հայաստանի Հանրապետությունը հետևականորեն սատար է կանոնում Լեռնային Ղարաբաղի Հանրապետությանը եւ նրա բնակության իրավունքների պաշտպանությանը, Հայաստանի Հանրապետության համար անընդունելի է միջազգային կամ ներպետական ցանկացած փաստաթուղթ, որտեղ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը նշված կլինի Ադրբեջանի կազմում։ Գտնում եմ, որ Ադրբեջանի Խորհրդային Սոցիալիստական Հանրապետությանը ապօրինի բռնակցված Արցախը չի կարող ընդգրկվել Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակներում, Հայաստանի Հանրապետությունը չունի որևէ միջազգային իրավական պարտավորություն հիմք ընդունելու որևէ քարտեզով արձանագրված սահմանները, Հայաստանի Հանրապետությունը պաշտոնապես ներկայացնող որևէ անձ, այդ թվում գործադիր իշխանության ղեկավարը կամ այլ ներկայացուցիչը, չի կարող գրավոր կամ բանավոր համաձայնության գալ խախտելով Արցախի Հանրապետությանը եւ Հայաստանի Հանրապետությանը վերաբերող վերը նշված իրավական նորմերը։ Այդպիսի ցանկացած համաձայնություն ի սկզբանե առոչինչ չէ։ Յուտի պոզիտիվ սկզբունքը կարող է կիրառվել միայն այն դեպքում, երբ երկու կողմերը համաձայնում են այն ընդունելու որպես սահմանազատման հիմք։ Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև վեճերը կարող են լուծվել բացառապես խաղաղ միջոցներով առանց ուժի եւ ուժի սպառնալիքի կիրառման։ Պահանջում է Հայաստանի Հանրապետության կառավարությունից զերծ մնալ որևէ բանակցունից, գրավոր կամ բանավոր համաձայնություններից, որոնք խախտեն ՀՀ համադրության պահանջներն ու հայ ժողովրդի կամքը արտահայտված անկախության հռչակագրով։ Ընթարցող գործընթացների վերաբերյալ խորհրդանական տարբեր ձևաչափերով ապահովել ազգային ժողովին հավաստի տեղեկատվության տրամադրումը, զինված ուժերի բարեփոխումը եւ առասարակական վտանգային համակարգին վերաբերող հարցերում լինել հնարավորինս հրապարակային, քննարկման դնել ինչպես մասնագիտական, այդպես էլ խորհրդանական տարբեր ձևաչափերով, առաջնագծում ապահովել անվտանգության անհրաժեշտ ամրաշինական ինժեներական աշխատանքներն ու տեխնիկական համակարգերը, արագացնել անվտանգության համակարգի վերափոխումների եւ արդիականացման գործընթացն այն համահունչ դարձնելով հետպատերազմական շրջանի սպառնալիքներին և տարածաշրջանում առկա մարտահրավերներին։
Կոչ է անում միջազգային կազմակերպություններին, բարեկամ երկրների խորհրդաներին, դատապարտել Ադրբեջանի և Թուրքիայի կողմից իրականացված և շարունակվող հանցագործությունները, ձեռնարկել վերջիններիս նկատմամբ իրավական պատասխանության ենթարկվելու ուղղված գործողություններ։